Երգը հաճախ ավելին է, քան երաժշտության և խոսքերի միացությունը։ Երբեմն այն կարող է մի ամբողջ պատմություն պատմել, բացել զգացմունքներ, հուզել, ուրախացնել, տխրեցնել։ Սա Բարդն է, հեղինակային երգը, որը վերջին տարիներին մեծ տարածում է գտել մայրաքաղաքում։ Երևանի կենտրոնում, Շարլ Ազնավուրի հրապարակի բեմում հազարավոր երևանցիների կողմից սիրված Վահան Արծրունին է, ով քաղաքի հետ կիսվում է իր պատմություններով և հույզերով։ Դիտի այսպես նստեմ տխուր, ինչը բռնած ձեռք է դեմ, դիտի նրանց հոգու համար վարեմ մոմեր, ոսկե դեղին պիտի թափեր, ծախ կաթերթեր նրանց անուշում դա հորի։ Մեր ինչ-որ դուք լսում եք և տեսնում եք փողոցում, իրականում դա ձևավորում է մշակութային մթնոլորտը, այսինքն այն ամենը, ինչով շնչում է քաղաքը և ինչով մայրաքաղաքը օրինակ տարբերվում է այլ քաղաքներից, այսինքն քաղաքային մշակույթը բնորոշվում է այն բովանդակությամբ, որը որ դու լցնում ես առաջին հերթին մթնոլորտը, և իհարկե կարգի համերգները և նման տրադիցիան, որը հաստատվեց Երևանում վերջին տարիների ընթացքում, ուղղակի ձևավորում է, այսինքն ուղղակի կատարում է այդ ֆունկցիան և չտեսնված է դա, որովհետև քաղաքը սկսում է շնչել, երգել և ամենակարևորը հնչել։ Երևանյան Բարդ, այս համերգային ծրագրին ամեն ամառ սպասում են հեղինակային երգի բազմաթիվ սիրահարներ։ Երևանի քաղաքապետարանի Երևանյան ամառ ԵՌՄՍ միջոցառումների ծրագրի շրջանակում այն անցկացվում է արդեն 5-րդ անգամ։ Սա ևս մեկ հարթակ է հեղինակ կատարողների համար ինքնաարտահայտվելու, որովհետև նման հարթակներ կարծում եմ տարվա մեջ շատ քիչ են լինում, և վստահեցնեմ, որ 20-ից ավել հեղինակ կատարողներ են մասնակցում, որոնց արձագանքը ամեն տարի լինում է անմիջապես և շատ անմիջական, այնքան անմիջական վերաբերմունք ունեն, որքանով ու իրենք իրենց երգերում արտահայտում են իրենց խոհերը, իրենց սերը Երևանի բնակչի և մարդու հանդեպ։ Յուրաքանչյուր հեղինակ կատարող ունի իր պատմությունն ու ասելիքը, դրանք տարբերվում են իրարից, սակայն միևնույն ժամանակ բոլորն էլ հարազատ են և արտացոլում են յուրաքանչյուրի մտքերն ու զգացմունքները։ Հեղինական երգը իմ համար դա պոեզիա է, դրված երաժշտության վրա, ավելի ճիշտ հոգու մեր զգացմունքների, հեղինակ կատարողները մի խոսքով ասած զգացմունքների պատմիչներն են, որովհետև հեղինական երգը դա մի դուռ է, որը բացվում է մարդու հոգին, սիրտը, և ասում է այն ամենը, ինչը կարելի ասել միայն հեղինական երգով։ Հեղինական երգը նախ և առաջ անկեղծության մեծ չափաբաժին է, որովհետև երաժշտության ոչ մի տեսակում այդ աստիճան շատ անկեղծության տարատեսակ չկա, և բացի այդ հեղինակ կատարողի ապրումներն են, չի կարող այնտեղ կեղծ ինչ-որ մի բան լինել։ Հեղինակ կատարողը բաց գրքի նման դրված է հանդիսատեսի առջև, կարելի ասել։ Բացօթյա համերգը մայրաքաղաքի բնակիչների և հյուրերի համար ապահովել է երևանյան յուրահատուկ մթնոլորտ և իհարկե բարձր տրամադրություն։ Այստեղ հավաքվել են ինչպես հեղինակային երգի մոլի երկրպագուները, այնպես էլ բազմաթիվ անցորդներ, ովքեր չէին կարողացել անտարբեր մնալ գերող երաժշտության նկատմամբ։ Շատ ուրախ եմ, որ Երևանում նման փառատոն, ասեմ փոքրիկ, հա, փառատոնը կազմակերպված, շատ ուրախ եմ, երբ իմացա, անմիջապես ցանկություն հայտնվել այստեղում, որտեղ որ կանգնացեմ։ Ինձ ավելի շատ դուր է գալիս, որ ժողովրդին ավելի մոտ բարերը, խոսքերը ժողովրդի սրտին ավելի մոտ են։ Երևանյան Բարդը մայրաքաղաքի թերևս ամենասիրված և պահանջված միջոցառումներից մեկն է, այդ իսկ պատճառով Երևանի քաղաքապետարանը մեծ ուշադրություն է դարձնում այս համերգային ծրագրի իրականացմանը և հետևողական կլինի, որպեսզի այն լինի շարունակական։